Երևանի Դինամո մարզաթալիչում կայացած Պրանսկամարտի պատանիների Հայաստանի առաջնությանը մասնակցել են մոտ 250 Պրանսկամարտիկ մայրաքաղաքից, հարաբերության մարզերից ու Արցախից։ Շիրակի մարզի հավաքականը փայլուն է հանդես եկել։ Ընդանուր թիմը հոյակապ հանդես եկավ, մարզ ունեցավ 3 չեմպիոն, 1 արծաթե մեդալ եւ 1 բրոնզե մեդալ։ Աննախադեպ մրցումներ էր, մի օրը ավելցրեցին պատանի Պրանսկամարտի 5 մենամարտ անցկացրեցին, շատ գոհեմ մեր պատանի Պրանսկամարտիներից։ Համեմատության համար նշենք, որ անցած տարի մարզ ընտանը 1 չեմպիոն էր տվել պատանիների առաջնությունում։ Այս անգամ պատվո հարթակի առաջին հորիզոնականին են կանգնել արդիկը ներկայացնող 57 կիլոգրամ քաշային Դավիթ Երիցյանը, Գյումրու Հայաստան մարզական միության մարզադպրոցի սան 46 կիլոգրամ քաշային Ռուդոլֆ Կարպոյանն ու Գյումրու Պրանսկամարտի մարզադպրոցի սան 60 կիլոգրամ քաշային Արարատ Հարությունյանը։ Վերջինս արժանացել է նաև հատուկ մրցանակի ճանաչվելով առաջնության տեխնիկապես պատրաստված լավագույն Պրանսկամարտիկ։ Մենք առանձնացանք մեր ֆիզիկական ընդառուժ պատրաստականությունով, մեր տեխնիկական, տակտիկական պատրաստականությունով։ 5 մենամարտերից 2-ը անցկացրեցի բացարձակ առավելությամբ նոկդաունով 2-րդ եւ առաջին ռաունդներում։ Առաջնությունում 2-րդ հորիզոնականն է զբաղեցրել Գյումրու Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի սան Արտաշես Մանուկյանը, իսկ Գյումրու Հայաստան մարզական միության մարզադպրոցը ներկայացնող Ռուբեն Կարպոյանը բավարարվել է 3-րդ հորիզոնականով։ Մասնակիցները գոհ են մրցավարությունից, փոքր սխալներ եղել են, սակայն դրանք էական ազդեցություն չեն ունեցել մենամարտերի ընթացքի վրա։ Խիստ էր դրված, հավաքական թիմ է ներկայացվելու, երկիրը ներկայացնելու դրամար արելին ամբողջ պայմաններ ամբես են դրել, որպեսզի նորմալ մրցավարություն կնար, թիմներ նորմալ հավաքական թիմ կազմեինք։ Պատանիների Հայաստանի առաջնությունում բարձր հորիզոնականներ զբաղեցրած Պրանսկամարտիկներից կազմվելու է հավաքական թիմ, որը գալիք ամսվա սկզբին մասնակցելու է Ռոստովում կայանալիք միջազգային մրցաշարին։ Մեկնում են միայն չեմպիոնները, այնուհետև մասնակցելու են Թբիլիսիում կայանալիք միջազգային մրցաշար և նախապատրաստական փուլ սեպտեմբերին Բուլղարիայում Եվրոպայի առաջնություն։ Պատրաստում ենք Եվրոպայի առաջնությանը, աշխատենք, որ մենք կարողանանք նույն մարզավիճակը պահպանենք, որ կարողանանք Եվրոպայի առաջնությանից կամ աշխարհի առաջնությունից մեդալ, նույն ձևի մեդալ բերենք։ Մարզական տարին հաջող է դասավորվում հայ մասնավորապես գյումրեցի Պրանսկամարտիկների համար։ Առջևում որոշիչ մրցումներն են, սպասելիքները մեծ, մնում է դրանք արդարացնել։ Հապետ Հարությունյան, Արթուր Մարգարյան, այսօր։